Ջան, ասում, եթե մի անգամ էլ եք նամյոկ արել, որ ես չաղեմ, պրոստը դուրս եմ գալու առաջին ակումբից։ Հա, օքեյ։ Պրոստը կողանց կհելնես, հանկարծ կռներեն այլ։ Մենք ես աղս սպասած, կրտանք վնաս չդիմանաս, պաշտպանվելով չղյանաս։ Մենք հիմա գտնվում ենք գրադարանում, որտեղ մարդիկ նստած պարապությունից կարդում և դեբիլանում են։ Ասենք մարդիկ խեն ծիծաղալուց ձեռներով սենց անում, իբր էդ ինչ ա էլի։ Բա լավ խեն փռշտալուց աչքերը պինդ փակում, բա օրանջելուց խեն աչքերը փակում, մեն ասա բերաններդ փակեք էլի։ Արա հիմա ինչ ա ստացվում, ուրեմն ժամանակը նենց ա շարժվում, որ մինչև ներկա բառը բարձր ասում ես, այդ ներկան անցյալ ա դառնում։ Բա այն որ ասում են աղջիկը պիտի եփող թափող լինի։ Է, հա որ եփում ա, ուր թափի։ Կամ լավ, եթե աղջիկը պիտի եփող թափող լինի, բա տղեն ինչ պիտի լինի, ուտող ուֆ, լավ է։ Ուրեմն այն օրը կարտոշկ են ձեռս գնացի մտա բանկ, ինձ ասում են դու դեբիլ ես։ Ասեցի այ ժողովուրդ ջան, դուք չգիտեք, որ մարտուն ա կարտոլը ոսկուց էլ ա թանկ, հանեցին դուրս շպրտեցին բանկից վայրենիները։ Արա հիմա ինչ ա ստացվում, որ ես կարոյի քավորը դառնամ, բոլորը ինձ ճանաչելու են որպես կարի քավոր։ Կամ լավ, հիմա որ ասենք ես համոյին տեղ տանեմ, ինչ ա ստացվում, ես համատարած եմ լինելու, հա։ Ասում ա փոս փորողը ինքն է ընկնում իր փոսը։ Է հա, բայց ես Երևանի փողոցների փոսերը ես չեմ փորել, խի եմ ամեն օր ընկնում։ Ուֆ, լավ է, ես արդեն չգիտեմ։ Երեկ մեր ոստիկանները այնքան արագ հասան դեպքի վայր, որ դեպքը դեռ տեղի չէր ունեցել։ Պուտինը գալիս է, Նիկոլ Կոկոն, գալիս է, որ անգժների հետ մի հատ շանթուլի։